Տաղավարը ու շարունակում ենք Ռեալի կարիերան։ Բացեք հեսա, ռուտը կպցնեմ, ջոյսթիկին կպցնում ենք ու կպցնում ենք ու գտնում ենք կարիերայի ռեժիմ։ Ահա։ Ինի շորերով եմ, չենք փոխել շորերը։ Մեր հաջորդ խաղը Մյունխենի Բավարիայի դեմ է։ Արել մեկ մետ քիլիկ տնենք տրանսֆերը փակդ, թե չէ։ Սա տենենք։ Հա, փակ է արելի։ Չէ, սեզոնի կեսը բան կնի, բայց մենք մի սեզոն ենք խաղալու, որտեղ ուզում եմ էլի թմերով խաղամ, էլի։ Ասես բանը իսկականոց ծեր է լա, ժողովուրդ։ Բավարիա, Ռեալ 25-26 սեզոնի խաղ։ Մեկ հենց 1-4-ի ծառա, երևի իսկականոց անենց են արել, որ նույնը ընկնի, էլի։ Էսի մի հատ առաջ տանք։ Կդ տեսնենք ոնց է բերում, էլի։ Մեկ քարդ ֆինալ, ուրեմն Ռեալ, ընդդեմ Բավարիա, Ռեալը մենք ենք։ Մենք խաղում ենք Բավարիայի դեմ 1-4-ում։ Էդի իսկականոց Բավարիան անցավ, սաղդ էլ գիտեք, ով որ չգիտի թող իմանա, ով որ չգիտի ուրեմն ֆուտբոլից հեռու է։ Ու Չեմպիոնս Լիգա էլ չի նայում դաժե։ Ես համ Լա Լիգա եմ նայում, համ էլ բան, համ Չեմպիոնս Լիգա, համ էլ կուբկները, էլի կուբկները սաղ նայում եմ, լիգա եմ, միշտ կարիերա սաղ նայում եմ իսկականոց ֆուտբոլում։ Իրական ֆուտբոլով էլի։ Ռուբեն Դիաշ, ամենաուժեղ պաշտպաններից մեկը, ու Ռոնալդո հետ խախտում են կանոնները, ու պենալա, չէ, շտրաֆնոյ ուդարը ու խաղացողին փոխում ենք, տանք Ռոնալդոն խփի, Ռոնալդոին ենք վրեն ենք դնում ջոյսթիկը, նայեք ոնց է կայնել, էսական ձևով է կայնել է էսականոց։ Ուրեմն Ռոնալդո ծակի։ Որ արա պատից ատ պիտի լավ։ Ու Հարի Քեյնին է տալի պասը, բայց իրան եկավ էլի պասը։ Կարիերաս սխալ կասացրեց Վիտինյա, Ռուբեն Դիաշ։ Ասես է որ դե արա, հա, էսի ասես նա ամենա իմ իմացած ամենալավագույն պաշտպաններից մեկը։ Իրա այտենց տարիքում ինքը շատ լավ է խաղում, մանավանդ Ռեալի հիմիկվա պաշտպաններից։ Ռուդիգերն լավ պաշտպան, Մենդին, Կարերասը, Կարվախալը, Ալեքսանդր Արնոլդը, դե Ալաբա, Հաուսենը այդպես մի քիչ էլի լավ պաշտպան է, բայց իմ համար թոփ առաջին տեղ Ասենսիոնը ամենաուժեղ պաշտպանն է Ռեալում ըմի։ Ռամոս էլի, բայց Ռամոսի ճիշտ է, Ռամոսի նման չի, բայց Ռամոսի հետքերով է, Ռամոսի ինքը նման չի կարող այտենց լինի։ Ռամոսին ոչ մեկ չի կարող հավասարվի։ Երևի դժվար է Ռամոսի նման պաշտպան լինի ըմի։ Ու Վան Դեյկի։ Էդի իմ համար առաջ տեղ Ռամոս, երկրորդ տեղ Վան Դեյկ։ Միգալ մակագրող։ Էլ մոտագնդակը, արա, արա ինչ արես, Արնոլդը խոսքի պաս էի տալի։ Ինչի բան արես։ Տվեց իրան։ Հավայ աուտ գցեց։ Կուրտուա լավն է։ Անկյունային կլինի։ Պամեկանոն ա տալու անկյունայինը։ Լավն է։ Լավն է։ Մի հատ էլ, ապրես։ Ապրեք։ Սուպեր բլոկ։ Լավն է։ Կոնտրատակա պասը Վինիսիուսին շատ լավ տվեց Վալվերդեն, Վալվերդեն արա Վինիսիուսը չկարեցավ խփի։ Չկարեցավ խփի արա։ Չկարեցավ խփի արա։ Ծուր խփեց, վերև խփեց։ Օդային։ Արա։ Կորերս։ Սա պոլուֆինալից արդեն Մենդի ենք խաղացնենք կամ երկրորդ խաղը երևի տենանք ոնց է կարելի խաղում Ռոդրիգոն այդում առաջ Ռոդրիգո Նոյերը պամը 40 տարեկան Նոյերը նայեք ինչ սեյվեր է անում։ Սա կանոց էլ լավ սեյվեր էր անում։ Արա ու էլի արա առաջին խաղը Ռեալի դաշտում է, երկրորդը Բավարիայի։ Ես մի հատ լավ խաղ եմ հիշում, պոլուֆինալ էլի Ռեալ Բավարիա 23-24 սեզոն, որ Խոսելուն մտած Ռեալը կռվում էր մինչև Խոսելուն մտնելը, Վալվերդեն ելավ, Խոսելուն մտավ ու երկու գոլ խփեց Խոսելուն ու Ռեալը անցավ ֆինալ։ Ֆինալում էնդե Բորուսիային կրեց, բեռավ չեմպիոն։ Էդի լավ սեզոնների, իմ մտածած ամենալավ սեզոններից էր։ Վերջի 5 տարիների էլի Ռեալի։ Չնայած ամենալավը 22-ին է, Ռեալը պոլուֆինալը միշտ comeback արեց City-ի դեմ։ Էդի արդեն Ռոդրիգոն էր։ Բայց երկրորդ comeback-ը գալու է երկրորդ տեղը, էդի Ռեալ Ռեալ Բավարիա խաղն է 2024 թվականին պոլուֆինալ պատասխան խաղ։ Մե ամեն ինչ որոշվել է Մյունխենում, էսի, բայց մի պետքա գոնե լավ խաղանք։ Մեր դաշտում գոնե կարենանք իրancs կրենք։ Դե չէ, իրancs դաշտում շատ դժվար է առնելու։ Իրանք մի իրancs նպատակն է գոլ չուտել մեր դաշտում, գոնե նիչա խաղան։ Գոնե իրանք ուզում են նիչա խաղան։ Բայց մենք չենք ուզում, որ նիչա խաղանք, գոնե էսի կրենք։ Մյուս խաղը մեր համար հեշտ լինի։ Գոնե այնտեղ բլոկով կխաղանք, գոնե էսի 1-0 կրենք, արա զամեն անենք։ Ուրեմն Ռոնալդոն, հա չէ, էսի Մենդին գալում է Կարերասի տեղը, Կարվախալը գալում է Արնոլդի տեղը, Բրահիմը թող գա, տեղը բերենք արա Բրահիմին, Ռոդրիգոյի տեղը ու պատրաստ ենք։ Արդեն Մեզի զամը պետք չի անենք, Մեզի արդեն սովորել եմ, էլի ոնց են մի քանի զամեն անում։ Մինչև էդի էլ գիտեի, բայց չէր ելնում, մի արդեն ելնում է։ Որո շատ վտանգավոր էր, արա տեսա Կուրտան ինչ սեյվ արեց։ Համարյա գոլ էին կուտեմ։ Իրանք ուզեն, որ մեր դաշտ, իրանց մեր դաշտում իրանք կրեն, եթե կրեն, էդի իրանց համար չի լավ կլինի։ Բայց արա կրվել չկա։ Էսի կարևոր խաղ։ 0-0-ի արժանի չի էսի։ Հաստատ 0-0-ի արժանի խաղ չի։ Ու պրծավ խաղը, ժողովուրդ։ Ժողովուրդ, պրծավ խաղը։ Օ, 4-0 կրել է Լիվերպուլը, Բարսելոնին, Լիվերպուլ, խառոշ արա։ Արա Բարսելոնան 4-0 կրվել է։ Նման մյուս խաղը կրվի, էլի շատ դիոնե, էլի թեկուզ Բարսելոնը 3-0 էլ կրի, մեկը Լիվերպուլը անցնում է։ Անեցա առաջի խաղի հաշվին։ Սիթին կրվել է Ատլետիկոին 2-1, բայց երկրորդ խաղը երևի կկրի։ Արսենալը կրել է 3-0 Բորուսիան, էսի եթե կրեմ, էսի եթե կրեմ, Բավարիային անցնենք, ընկնում ենք Արսենալի կամ Բորուսիայի դեմ, բայց հավանական է, որ Բորուսիայի, ասում Բորուսիա, Արսենալի, որտեվ Արսենալը հաստատ կանցնի այնտեղ։ Գնանք մի որ խաղն ա մեր մոտ բերեմ։ Լա Լիգայի խաղը լավ ռաշոտ ենք տալի։ Չէ, արա, միանգամից հենց բանի դեմ։ Բավարիայի դեմ, հետո նոր Խետաֆեի դեմ ռաշոտ կտանք դեմ, ուրեմն էսի կխաղանք։ Բայց էսի չգիտեմ ինչի ելա, որ միանգամից Բավարիայի դեմ ընկեց գցեց։ Կապուտ ֆորմայով խաղանք երևի։ Երևի էսի կապուտ ֆորմայով խաղանք։ Սաստավը թող մնա նույնն է, չեմ ուզում ինչ-որ բան փոխեմ։ Խաղը բեսն վատ է, թա։ Համի արդեն աստե է ամեն ինչ որոշվելու։ 0-0-ի հաշիվա, անես որ էլի նույն ձևով ենք խաղալու։ Արես էլի բագելա ժողովուրդ, տեսի էլի բագելա։ Այն ժողովուրդ էլա մտա, թազուս մտա խաղա, էլի արդեն էսի բացեց։ Էսի էլի ա բագել, ամեն անգամ ասես մեկ-մեկ բագ էր անում FIFA-ն։ Բայց էդի չգիտեմ ինչից էր, դի շտա օրինակը որ Չեմպիոնների լիգայի պոլուֆինալի խաղից հետո, առաջի 1-4-ի խաղից հետո, ասեմ պոլուֆինալ, 1-4-ի խաղից հետո մի անգամից պատասխան խաղ ալնի, գոնե մի հատ Լա Լիգայի ալներ նոր պատասխանը, գոնե մի քիչ ռաշատենի կտայի, կհանգստանայի այս հաստը, բայց էլի բագ, FIFA-ի մեջ բագերը շատ է, մանավանդ հեռախոսների վրան ես ասել եմ, որ հեռախոսը որ խաղում է, իրան վրան բագերը հաստատ շատ է։ Любой Ла Лига, Չեմպիոնների լիգա, կուբակ, մուբակ սաղ մերն անելու, որ Ռոնալդոն գոնե ոսկե գնդակը շահի։ Հենց մի Ռոնալդոն գոլերով գերազանցում ա Վինիսիուսին։ Եկավ անցավ սեզոնը կեսից ճիշտ ա Ռոնալդոյին առանք, չէի ֆայն շուտ առնեի, բայց դե կարևորը ոնց ասում, ավելի լավ ա ուշ առնենք, քան թե вообще չառնենք։ Ստադիոնի բագը նայեք, նայեք ստադիոնի բագը, հենց հեռվանում ենք, բան անում, սեյվ անում ա բալոնչիկների տեղը։ Օդային պասերով չենք խաղա մենք, հիմնականում սովորական գետնային պասն ա իմը, բայց կարելի ա երկար պասեր էլ տանք, ճիշտ ա, ռիսկային կլինի, բայց մեկ-մեկ էլ պետք ա ալեն, օգնում ա։ Վինիսիուս լավն ա, Վինիսիուս ընդակապնում ա գրոհին, Վինիսիուս, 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 ծակի, Ռոնալդո գոլ, Քրիստիանո Ռոնալդո գոլ, Ռոնալդո արա, ջան արա, 1-0 օգուտ Ռեալ Մադրիդի։ Ու ընդհանուր հաշիվն էլ ա 1-0։ Հələ հաշիվը բացած չէր, երկրորդ հատման մեջ։ Վինիսիուս, եկանանք երկրորդը խփենք, շատ սխալ թույլ տվեցին իրանք։ Վինիսիուս, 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 արա ծուռ է Վինիսիուս։ 2-0 իդեալական կլիներ։ Օրա, արա չէ, Օլիսեն ա գալի, այս Կուրտուան, լավն ա, բզեք արա, տշեք հավայ, տշեք։ Որտեղ առաջի խաղակից է մեր մոտ ու տեղափոխում ենք, երկրորդ խաղակից։ Էսի անձի չի կարա գոլ խփի вообще-то։ Բավերամոս կարա անձի չի կարա գոլ խփի հաստատ։ Մեր թեմին չի կարա խփի Ռեալին։ Հաստատ չի կարա։ Արնոլդ, Վիտինյա, լավ պաս էր, Բելինգեմ, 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 արա լավն էր, արա շատ վտանգավոր էր, բայց մեջտեղ էր։ Ասենք Կարերաս եկավ դե, չէ, լավ մեն, լավը չի կպե։ Կուրտուա։ Օֆ։ Անիշ վռատար է, արա։ Աշկից բլոկ տնենք ժողովուրդ։ Բլոկ դնեմ, որ չկարենան խփեն։ Չկարենան գոլ խփեն, էլի։ Եթե բլոկ դնեմ, իրանք չեն կարենա ավտոմատ խփեն։ Սուրեն Ռաուլ Ասենսիոն կպնում է պաշտպաններին։ Արնոլդը նույնպես, Արնոլդին զամեն կանենք։ Եվս Վիտինյան Տոգա, CB, նպատակը գոլ չուտեք։ Բելլինգեմը, Վալվերդեն, աջ պաշտպանի դեր կտանի։ Այն իավոր գոլ չուտենք, ժողովուրդ։ Էսի։ Ռոնալդոն է թողա, Ռոնալդոն չի կա, Ռոնալդոն թող միակ հարձակող ալնի։ Բլոկը մի եթանք դնենք։ Չէ, Զամենը դեմից անենք, մի հատ Զամեն։ Չէ, Կուրտան պետք չի։ Մբապեն թողա Ռոնալդոյի տեղը։ Դե Ռոնալդոն արդեն մեծ ամել հոգնել է։ Տրենտի տեղը, Տրենտ Ալեքսանդր Կարվախալ, Վիտինյայի տեղը։ Արա, չէ, Վիտինյայի տեղը, չէ, Բելլինգեմի տեղը, Չուամենին որ դե արա, Չուամենին աչքից ռեզերվ է մնացել։ Ռուդիգերի, ուրեմն Վիտինյայի տեղը, Վիտինյա։ Պաշտպան ենք դրել Վիտինյային։ Հա, չի թողամ արդեն Զամեն անենք, շատ ենք արել։ Ու բլոկ արա, բլոկը մոռացա։ Դնում ենք խիտ դեֆենսը։ Հանկարծ առաջ են խաղացողներ, էլի։ Դեֆենսը։ Նորմալն է, չէ։ Նորմալը ո՞րն արա։ Խիտ։ Խիտ չեն, խիտը։ Ամենաուժեղ դեֆենսը, բան, պաշտպան, կան, բանը, որ չկարենան բացեն։ Այ, ժողովուրդ։ Էսի անես բան եմ դրել, որ Բավարիաներ չլինի, ով ուզում ալնի, ոչ մեկ չի կարող, որ հոլլա կուրտոյին, այ հիմի արդեն փակվանք։ Վերջի րոպեին, այ հիմի արդեն սաղ կազմով պաշտպանվում ենք, պաշտպանվում ենք, որ գոլ չունենք, փակվանք, դավայ, հեռասա, հեռասա։ Օրա, Կուրտո, օրա, շատ վտանգավոր էր, օրա, ինչ վտանգավոր էր էսի, օրա, Կուրտո, օրա, Կուրտո ինչ ունի, որ խաղի մեջ ենք հələ, չէ, դաբլնից էր էթալու։ Հանգիստ, արա, մերն է, հանգիստ, արա, չել ես հանկարծ, Կուրտոյան հավայ, բզի, էնի որ գոլ չուտենք, հավայ, ուղղակի, Մբապե, Մբապե, բայց իրան գրոյի շանս են տալի, ես չէի ուզում Նոյեր, ես չէի ուզում, որ դու գոլ ուտեիր, գոլ արա 3-1 ու երևի վերջակետը դնում ենք, դիմակայության վերջակետը երևի դնում ենք, բայց պետք չի վրազել, պետք չի։ Երկու գոլ կարան խփեն իրանք անեցավոր։ Համիկը արդեն կանանք չպաշտպանենք այտենց, որտեվ արդեն երկու սրա իրանք հանգիստ են մի քիչ, այսի երևի վերջակետը կլինի։ Երևի վերջակետը կլիներ էդի երեք գոլ, որտեվ դժվար իրանք կարենային խփեին։ Կամավինգը լավն է։ Արա էսի, արա էսի, իսկական Ռեալն է, արա 17-18 սեզոնի։ Արելի, անձի են, մեզի են տալի, մեզի, իրանք մեզի հավայ պաս են տալի, հավայ պաս են տալի։ Մեզի հավայ տալում են։ Դեբիլ թիմ են դարը, արա։ Կուրտան հանգիստ վեկալում ա գնդակը։ Ու մենք երևի այմի արդեն անցանք։ Այմի անցանք արդեն։ Դժվար են, կանեն երկու գոլ, կարենան երկու գոլ խփեն։ Արա, արա, արա։ Մտավ, արա մտավ վերջը։ 2-1։ Վերջը, վերջի րոպեին խփեցին։ Հարի Քեյնը գլխով խփեց, արա։ Հետո ընկավ, արա, չկարեցավ հասնի, չկարեցավ հասնի, ասեսեմ։ Ոչինչ։ 3 րոպե ավելացրել, բայց կշպցնի երևի։ Всё։ Ռեալ Մադրիդը հասնում է Չեմպիոնների լիգայի պոլուֆինալ։ Մեր կարիերան շատ լավ է հեյթում։ Ջան, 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 ջան։ Շատ լավն է։ Ում դեմ եք ընկել։ Արսենալ արագ կարիլա։ 7-0 ընդհանուր։ Այ արա։ Ընդհանուր չէ։ Հենց այս խաղն է կրել։ Անել, երկրորդ խաղն է կրել, էսի։ Ուրեմն Բարսելոնան 7-2 կրվել է Լիվերպուլին, Սիթին ոնց որ, արա 2-2, 2-1։ Հա, չէ, Սիթին էլ թռավ արդեն։ Ուրեմն Ինտեր, ասում ինչ Ինտեր, արա Ինտերը շուտ բանից արդեն չկա, բան մեր կարիերայի մեջ է։ Ուրեմն Ինտեր, արա ասեմ էլի Ինտեր, ուրեմն այս ամետ նորմալ ասեմ էլի արա դե։ Չեմպիոնների լիգա, տաբլիցա։ Կատար, սեմիֆինալ, ուրեմն Արսենալին, ես ասում ենք, չէ, Արսենալին դեմ ենք ընկնելու, Արսենալ վս Ռեալ, Լիվերպուլ վս Մանչեսթեր Սիթի։ Անգլիական պայքար, էլի երեք հատ անգլիական թիմը, մի հատ իսպանական, իսպանականը, որը մենք ենք։ Ուրեմն, էսի, ուրեմն, եթե էսի անցնում ենք մենք, հա, Սիթին անցե, Սիթին comeback-ով անցել է, ուրեմն, բանին, Ատլետիկոյի, դες գիտեի Ատլետիկոն անցե, բայց չէ, Սիթին անցե։ Կամ ֆինալը կընկնենք Լիվերպուլի դեմ, կամ էլ Սիթիի դեմ, էդի կախված է ես այս, բայց շվռազենք մինչև էդի կա Արսենալը, որ Արսենալը էդի ամենաուժեղ թիմն է, որովհետև ամեն մենք իրենց գրուպայում հանդիպել ենք, հեսա կարամ ցույց տամ, ով որ չի հավատում, կարամ ցույց տամ, որ մենք իրենց գրուպա էտապում հանդիպել ենք ու իրենց կրել ենք։ Երեք գրուպա ենք ընկել, իրենց դեմ ենք ընկել։ Հիմա էսի ռաշոտ ենք տալի մենք, էլ չի դեմ խաղը։ Ու 2-0 կրեմ ենք մենք ու արդեն գալում է ըստե ֆինալը, Կոպա դել Ռեյի ֆինալը։ Առաջին ֆինալը կանենք կրենք, էսի առաջին կուբկն է, կուբկի ֆինալը, առաջին գավաթը մեր սեզոնի, գոնե առաջին գավաթը կրենք։ Կուբկի ֆինալը։ Հեսա ժողովուրդ, ստրիվը անջատեմ, միասին շարունակենք։ Դավայ։